Ինչո՞ւ տարին մի երկու անգամ ինձ գցում են ավտոյի տակ, կամ վթարի եմ ենթարկվել, մահացել եմ, այնտեղ բաներ են լինում էլի շատ։ Ձեր դերասանների կարծիքը բլոգերների վերաբերյալ։ Ես 15 տարի է քնում եմ Armenia TV-ի դիվանների վրա, գրում եմ սցենար, նկարվում եմ եւ այլն եւ այլն։ Բայց ինքը ինչ արե։ TV հարթակում մեր չես կարա այնքան գումար աշխատես, որ ես նորմալ ապրես։ Հնարավոր է, որ շարունակվի Full House-ը։ Անկեղծ ասեմ, չգիտեմ բացահայտում կանեմ թե չէ, բայց բարձրին մենք ընտրել ենք, որ ինքը մի սեզոն պետք է խաղար։ Գարեգ ջան, դու լավն ես։ Գրիգոր Դանիելյանը շատ էր Երևակայում։ Դու այդպեսին չդառնաս։ Կաշխատեմ։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն, սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարումը դերասան, սցենարիստ, պրոդյուսեր Գարիկ Սեփանյանը։ Ողջույն, Գարիկ։ Ինչպե՞ս ես։ Լավ, ազգանես ճիշտ ասեցիք, լավ արդեն։ Չէ, սովորել եմ, ես գիտեմ։ Համենի վերջում մենք մի անգամ ենք հարցազրույց արել, չնայած ես կադրում չէի։ Ո՞նց դու։ Ես ոչ թե բոտեմ, բոտեմ Ինչպես է տրամադրությունը։ Լավ, առավոտյան արտացել եմ, եղանակը լավ է, ուրեմն տրամադրությունը լավ արծել, լավ։ Առհասարակ ո՞նց է օրը սկսում։ Առավոտյան վաղ արթնացող ես։ Ահա, առավոտյան վաղ եմ արթնանում, հիմնականում գիշերը պլանավորում եմ անելիքներս, առավոտյան սկսում եմ հերթով անել։ Առհասարակ ո՞նց ես օրը սկսում։ Մենք մի գավաթ սուրճով, թեյով, նախաճաշը չէ, բայց սուրճը, այս բաժակ սուրճը, պետք է խմենք ու անցնենք գործերի։ Հիմնական աշխատանքը TV-ում է։ Մի ժամանակ էինք TV-ում աշխատում, հիմա առանձին օֆիս ունենք Գրիգոր Դանիելյանի հետ, այնտեղ ենք աշխատում։ Լավ, հոր մեր շենքին մոտիկա ոտքով եմ նույնպես գնում գալիս։ Ահա, հիանալի է։ Բայց պետք է նշեմ, որ կոմենտերում, իհարկե մեր հաղորդումը կոմենտերի մասին է, կոմենտերում շատ նշում են, որ դու գիրացել ես։ Դե տարիքն իրան ասում, էլի համելը շատ նստակյաց է իմ աշխատանքը, քանի որ առավոտից գիշեր սցենարի աշխատանքը, տեղում fast food ուտում ենք, ու նստում ենք կամ պարկում ենք, սցենար ենք գրում, դրա համար մի քիչ համաձայն գիրացել եմ, բայց կաշխատեմ իմ վրա։ Գարիկ, քեզ ասոցացնում են Գրիգոր Դանիելյանի հետ։ Այո, կոմենտերում դա նկատելի է շատ, որովհետև ասում են, որտեղ կա Գրիգորը, այնտեղ կա Գարիկը։ Դե արդեն 15 տարի է երևի աշխատում ենք միասին, երևի դրա համար էլ ինչ արել ենք, իրար հետ ենք արել։ Երևի դրա համար է, տենց էլի, չգիտեմ։ Կոմենտերում եւս շատ հանդիպող մի բան եմ հիմա ասում, որ ասում են Գարիկը իրական կյանքում շատ համեստ է։ Մենք չենք պատկերացնում, որ ինքը սենց է, օրինակ հարցազրույցից հետո էլ միշտ ասում են, ես զարմացած եմ Գարիկի տեսակով, նման կոմենտներ շատ կան։ Ոնց է, որ դու էկրաններից այն կողմ տպավորությունը ես թողնում, որ դու շատ լրիվ ուրիշ մարդ ես, ջրիկ, արի ես բառը օգտագործենք, բայց իրականում չէ։ Սուսան ջան, դե գիտեք ոնց է, հիմա դա իմ աշխատանքն է, ես այնտեղ աշխատում եմ, իրական կյանքում ուրիշ եմ, հիմա նույնը քեզ ասեմ, պատկերացրու դու միկրոֆոնով ամբողջ օրը մանգաս, եթե գործի չես։ Դա իմ աշխատանքն է, անում եմ, չգիտեմ, իրական կյանքում հա շատ են ասում, որ տենց ես իմ տարբերում ենք էլի աշխատանքը իրականությունից։ Անավանդ որ դերասան ես հումորային, բայց հումորային առումով չի ասի, իրական կյանքում էլ քիչ չի հումորը։ Պետք է մի ժպտալ։ Միանշանակ։ Այ դու նաև հանդիսավար ես։ Ինչ որ չափով նաև առիթներ վարում ես, 1-1։ Հազարից 1։ Հակայնի աշխիցարու չնաճած վճարում եմ հարկերը։ Քեզ օրինակ ո՞նց են այնտեղ վերաբերվում։ Չեն գալիս այն, որ ասես դա հումոր արա, ասես այդպես մտ կարծիք կա, չէ՞ որ դու դա ո՞նց է պատկերացրա այդ 3-400 խամած մարդու հետ ո՞նց կաշխատվի։ Կամ պետքա խմես, որ իրանց այդ հասկանաս իրանց լեզուն, կամ էլ պետքա շատ համբերատար լինես, որպեսզի հասկանաս առանց խոչընդոտների։ Լինում են շատ-շատ են լինում, որ ախպեր մտա անեկդոտ պատմել իր էլի զավթանում, հա տենց էլ նա շատ ալինում։ Ինքիշ խնդրեմ ես բան։ Այդ դեպքեր ինչ ես անում։
Խնդրեմ, ոքամ ասում արդա, բա ինչ անե։ Այսինքն բաց, ինչ-որ անեկդոտ ես պատմում։ Հա, ինչ-որ բաց, փոքրիկ կարող կարճ անեկդոտ պատմեմ, անստամ առաջ էլի տենց։ Հասկացա, հասկացա։ Լավ, իսկ առհասարակ համացանցում դու ո՞նց ես քո հետևորդների հետ։ Համացանցում շատ լավ եմ։ Մենակ մի հատ բան չեմ սիրում ու չեմ անում, երբ որ ինձ շատ են գրում, բան մի հատ ընկերուհուս ծնունդ նակ մի հատ վիդեո կշնորհավորես կամ հորքուրիս մարդու, ոչ գիտեմ, ծնունդն է, ավտո եմ առել, մի հատ կշնորհավորես, բան, դες բանը շատ ալնում, բայց ես չեմ անում, էլի ընթողներով լինեն իմ հետևորդները, մի ասեք, կամ էլ փողով։ Նախ դրվել կոմարդը։ Բայց նման կայք կա, չէ, եթե չեմ սխալվում։ Հա, կայք կա, մի անգամ նույնիսկ առաջարկին, այս էլ համաշխարհային կայք կա, տես, հոլիվուդյան նույնիսկ կասկետ կան այդ կայքում, ովքեր որ գումարով շնորհավորանքներ են անում, բայց ես չգիտեմ, չեմ կարա։ Հիմա դու կաս այդ կայք։ Չէ, չէ, չկա։ Հետաքրքիր է, հետաքրքիր։ Կարողական։ Դե կողակի նայել ես։ Չգիտեմ, մի անգամ մի հատ այդ տղանով ինձ առաջարկում էր, խոսացինք, բան, բայց ինչքան հիշում եմ, ես հրաժարվել եմ։ Լավ, ես վստահ եմ, որ դու նույնիսկ անվճար էլ կշնորհավորեիր, բայց գումար չէիր վերցնի։ Դե հա, դե։ Նման դեպքեր, եթե չեմ սխալվում, շատ են եղել։ Լինում են դեպքեր, հա, օրինակ ընկերներից, հարազատներից լինում են տենց կամ ծանոթ մարդա, չգիտեմ, ասում եմ, միաց շնորհավորում կանում են, բայց ասում եմ, որ համացանց չգցեն, էլի։ Հասկանալի է։ Կարող եք գցում էլ, չգիտեմ, ինձ դեմքում ես ասում, զարթեմ, որ հաստատ տեսել ես, էլի։ Չէ, ես անկեղ չեմ տեսել, չէ, սա իմ դեմքն է ուղղակի։ Կամ էլ ընկերությունն է, ուզում ես վերջում առաջարկել, ասես, որ… Արի խոսենք առհասարակ, թե ինչ դեր ունի քո կյանքում կոմենտները։ Առողջ քննադատությունները կոմենտների տեսքով որ լինում է, ես նորմալ եմ վերաբերվում։ Դե լինում են դեպքեր, անկապ տենց կարող է ինչ-որ մի բան ասեն, դե լուրջ չեմ վերաբերվում, էլի։ Որտե՞ղ չափեր չեմ կարդում, որ ասեմ, բան, դիշերցերեք այստեղ կարդում, տենամ ով է մասին ինչ գրել։ Ես փորձում եմ ապրել ճիշտ, անել լավ աշխատանք, հիմա ով չես կարանես բան անես, որ 100%-ին էլ դուր գա։ Կարող է մեկին դուր չի գալիս, գրում է ինչ-որ մի բան։ Ատենց էլի, այնտենց շատ չեմ հետևում, բայց դինում է, որ հետևում էլ եմ։ Լավ, իսկ բամբասանքների ոնց ես նայում։ Նորմալ եմ նայում, երբ որ հանային դեմք ես արդեն բոլորը ճանաչում են, պետք է խոսան էլ հետևից հետ, պետք է խոսան, բա ինչ պետք է անեն։ Նաք ամենաանհեթեթ բամբասանքը, որ լսել ես քո մասին, որն է եղել։ Բամբասանք, որ լսել եմ իմ մասին, եսի, չեմ ֆիքսը տենց։ Լավ, շատ է լինում, որ կարող է այտենց ինչ-որ կայք լայք հավաքելու համար կամ ինչ-որ խոսակցություն, որ ինչ-որ տարին մի երկու անգամ ինձ գցում են ավտոյի տակ կամ վթարի եմ ենթարկվում, ահացել եմ, այնտեղ բաներ են լինում էլի շատ։ Մեկ էլ մաման զանգում է։ Լավ ես, լավ եմ, ասում, ինչ էլի մի հատ բան ատեսա։ Իսկ եղել է ինչ-որ դեպք, որ դու կոմենտներից կամ համացանցից ես իմացել, որ իմ հետ ցենց բան ա եղել։ Օ՜։ Իհարկե դա վթարների մասին չի էլի, որ այդտեղից իմացել ես։ Ինչ որ անհետ պատմություն, որ ինչ են խոսում։ Անկեղծ ասած չեմ հիշում այդպես դեպք։ Չեմ հիշում, չէ։ Գարիկ, բայց երբ նոր մոտ գործեցիր ես ասպարես, ո՞նց էիր առհասարակ այդ հայտնությանը, այդ ալիքին դիմակայում։ Այդի ամենաշատ ամենակարևոր բանն է, երբ որ դու ինչ որ մի հատ, օրինակ ես գյուղից եկել եմ Armenia TV-ի ու այդպես մի քանի ամիս հետո նկարել են ինձ ու դառել եմ հայտնի։ Ու որ փողոցում քեզ բոլորը ճանաչում են, բան են անում, այնտենց մոտենում են, բարևում են եւ այլ, քեզ սկսում են սիրել, բան։ Մի քիչ դժվար է դիմանալ այդ ամեն ինչին, բայց պրոֆեսիոնալ դերասանի ինստումը ամենակարևոր բաներից մեկն է, որ ինքը չմնա դրա տակ, էլի, այսպես մի քիչ փոցակցականով ասեմ, էլի, չմնա դրա տակ ու չբարձրանա փառքի ծառին, որտեղ այնտեղից ընկնելը շատ հեշտ է։ Այսինքն սովորում ես, էլի, կամաց-կամաց ու ոնց ասեմ, էկրանից մարդիկ, որ քեզ տեսնում են ու իրական կյանքում էկրանում դու ինչքան բացական դեր ես խաղում, բայց եթե դու լավ մարդ ես, փառքի տակ մնացած չես կամ եսիմինչ չես, իրանք զգում են, էլի, այդ ամեն ինչը։ Բայց եղել է շրջան, որ զգացել ես այդ փառքը, չոկերտավոր փառքը տանում է եւ քեզ կողքից օրինակ պահել են։ Ապ
Ce asta e? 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 Ce Իսկ դες հիմա քո շուրջը մեծ լսարան կա հավաքված TikTok-ի հարթակում, ենք քեզ շատ հետևում Instagram-ում էլ, Facebook-ում էլ։ Օրինակ դու այդ հանգվածի մոտ ինչ պարտականություն ունես։ Պարտավորվածություն։ Նայեք, մարդիկ, երբ որ քեզ հետևում են, իրանք քեզանից քո անձնական կյանքի ինչ որ բաներ են սպասում, ինչ որ հումորային, ինչ որ մի բան ասես, երևի դրան են սպասում մարդիկ, որ տեսնեն ինչ որ մի բան, բայց ես վերջի շրջանում, թե չգիտեմ, տարիքից ինչ եմ մեծացել ենք արդեն։ Մի քիչ ակտիվ չեմ էլի ես համացանցում, բայց կարող եմ մի շրջանա նորից փոխվի, չգիտեմ։ Դասա այն նոր ջահել չենք էլի, որ դնենք բան ամբողջ օրը սթորի անելով ման բան, չգիտեմ։ Իսկ ինչ որ շրջան մտածել ես բլոգ վարելու մասին։ Չէ, չեմ մտնելի առաջարկը։ Հետաքրքիր է, դե հիմա ասում են համացանցում ավելի շատ գումար են աշխատում, իրենց սոցցանցի էջերով, կան պրոյեկտերով։ Դե կարա լինի, ես բան չեմ ասում, Հայաստանում այդքան չէ, բայց օրինակ արտասահմանում շատ, միլիարդատեր տղեկ կան, որ համացանցով այնքան գումար են աշխատում, որ չգիտեմ, Հայաստանի բյուջեի չափը, հա, ֆուտբոլիստները, նույնիսկ բանը, Սիլվեստր Ստալոնեն, օրինակ, բլոգ ունի, չէ, աղջիկների հետ իրա, ինչքան գիտեմ, դենց աղջիկների հետ ինչ որ բլոգեր են անում բան։ Լուրջ, պետքի բիզա մարդ է, այսօր կա վաղիչկա։ Մի զբաղվում այդ մարդը, երևի գումար կա, դենց մեկը Քիմ Կարդաշյանի վերցնես։ Մարդը Եթե չեմ սխալվում, Քրիստիանո Ռոնալդոն ինքը ավելի շատ համացանցով է գումար աշխատում, քան ֆուտբոլով։ Դե գիտեք ինչ, ինքը կարա գովազդով աշխատի։ Հա, դե միանշանակ։ Հա, թե ինչեւ կարող է մի հատ բրենդից անուն չասեմ, մի հատ ինչ-որ բրենդից նասկի հագնի, դրա համար միլիոնավոր փողեր ստանա կամ Լուի Վիտոնի ասացի որ նա ոչ լավ։ Դե լավ, Լուի Վիտոնի։ Լուի Վիտոնի գովազդանի մի քանի տասնյակ միլիոններ գումար աշխատի էլի, բայց դե մենք ուրինք, իրանք ուր։ Բայց եղել է, որ ինչ-որ քո աջով գումար աշխատես, թե չէ։ Հա, հա, լինում է, հաճախ շատ չեմ ասում, բայց այնպես լինում է։ Լինում է, որ այնպես ինչ-որ բան ստորի ենք անում կամ գովազդ ենք նկարում, չգիտեմ։ Դեղով էլ ֆինանսա, չէ՞, կողքի։ Դե հա, դե դու պատկերես։ Նայեք, TV-ում, TV հարթակում մեր չես կարող այնքան գումար աշխատես, որ այնպես նորմալ ապրես, էլի, սենց ասենք ես։ Բայց տարիների ընթացքում որ աշխատում ես, ուզում ես, չէ՞, մի քիչ նորմալ ապրես, մի քիչ մեքենա լավն էլնի բան։ Դրա համար այն հարթակը, TV-ի հարթակը, ոնց որ քեզ առիթ է տալիս, որ դու կարողանաս կողքից ինչ-որ գումար աշխատես, էլի, դե լինում է, հա։ Հիմա ինձ հետաքրքիր է ձեր դերասանների կարծիքը բլոգերների վերաբերյալ։ Բլոգերների… ես նորմալ եմ վերաբերվում։ Դու սցենարիստ ես։ Հա։ Օրինակ, որ նայում ես մեր բլոգերների գովազդները, սցենաները, ոնց ես գնահատում։ Դե ամեն մարդ իր չափով անում է հիմա, ես չեմ կարող ասեմ, որ այնտենց ես իմ շատ լավն եմ կամ շատ վատն եմ, ամեն մեկ մի ձև փորձում է, մի ձև աշխատի։ Բայց մարդիկ կան, տես դուք շատ երկար տանջվում եք, չէ՞, սցենար եք գրում, բայց իրանք կարող են ուղղակի մտնել ինչ-որ տեղի սթորի անեն, դու ձեզանից շատ վաստակ են։ Թող անեն վաստակ են, ես բան չեմ ասում։ Հա, նորմալ է շատ, հա։ Հրահրում եմ, որ նայեք, այստեղ ինքը ինչ չա արել, որ հասնի նրան, որ ինքը մտնի մի հատ տեղ ստորանի ու գումար տան իրան։ Դա շատ կարևոր է, այդ անցած ճանապարհը։ Ոնց է հասել ինքը դրան։ Ես 15 տարի է քնում եմ Armenia TV-ի դիվանների վրա, գրում եմ սցենար, նկարվում եմ եւ այլն եւ այլն։ Բայց ինքը ինչ արե։ Ինչ արե։ Մեկ եք մետ այդ անցած ճանապարհը հասկանաք, օրինակ լինում է դեպք, որ ինձ ասում են միած թորի արա, ինչքան գումար կուզես, ասում եմ դե X գումար կուզեմ, ասում եմ 15 վարկյանով համար X գումար, դե քոն թալանը ինչա, ասում եմ, բայց ես այդ 15 վարկյանի համար, այդ գումարի համար 15 տարի տանջվել եմ, ասում եմ, եկել եմ, ասել եմ դրան, իսկ այդ բլոգերը ինչա արել, որ ինքը ստանում է այդքան գումար, ինչ արե։ Ես վստահ եմ նախ քո ասած X գումարից ավել են բլոգերներին տալիս։ Կարող է եւ։ Ես վստահ եմ դրա։ Հա, կարող լինի։ Բլոգերը ես ոնց հասկացել եմ, պատահականությամբ են դառնում, ուղղակի ինչ որ վիդեո են անում, հենց շատ դիտելիքն ավակում, իրանք արդեն всё դիտել են։ Դե նա ի՞նչ վիդեո են անում։ Դե պեսիմիստ ստամ, ստամ։ Դե այս մարդ։ Դե այս աղջիկ ոնց կհասնի դրան։ Դե հա։ Դե այստեղ է, կապ չունի։ Մեկը կարող է գծու բիբար անընդհատ ուտում հայտնի է դառնում, մեկը կարող է լավ պարումը հայտնի է դառնում, հասնում է դրան,
Tens eli este. Pes în lurs blogerner cam ușcă vor lurs scenarii în gărum aşchatum în ce gîdem. Hai asta nu cam al lurs blogger ca. Vor ați ceva aşchati tens. Ahor şapte ce mese tens hai te vom ieșim cara asem. Tens martic ca nici vor anunțat. Am tăiat zvo activ ce? Activ am, băt anunțat hai te știm ieșim, băt ce să anunțe ban ce am cara iestam hîma te ce gîdem nici nu am ce. Iar avit ce ca vor ce se ieșo. Vor tens ieșo lurs scenarii banu aşchatum a. Nu ce vor să facem. Nu știu ce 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 să facem. Nu Ինչ կան բլոգերները օրինակ եղել են մեր տաղավարում, ամեն դեպքում ուզացել են ցանկություն եղելա, որ պիսի հայտնվեն իրենք TV-ում։ Ահա։ Դե TV-ի հարթակը մեծ է, լսարանը մեծ է ինքը։ Բայց ասում են հեռուստատեսությունն էլ գնում է անկման։ Այդ ինչքան ուզում է ասեմ, մեկը TV-ին մնում է TV։ Ես ես մի քանի տարի առաջ այդ մտավախությունը մենք էլ ունեինք, որ ահա չէ, համացանց ավելի լավ, ավելի լավ անենք YouTube-ի համար բան եւ այլ եւ այլ, բայց ես մի քանի տարվա աշխատանքները այն որ հետևում ես բանասան, տեսնում ես որ մեկը TV-ին մնում է TV։ Ահա։ TV-ն դա TV է։ Այդ TV-ն այդ TV-ն է։ Վերջին տարիներին Full House-ը բումը արեց Հայաստանում, ու եթե չեմ սխալվում, առաջին հորիզոնականից դեռ իր դիրքերը չի զիջում։ Դեռ չէ, հա։ Հիմա հետաքրքիր է, ի՞նչ է կանոն, ո՞նց է կանոն, որ այդ շեմը, ձեր հենց սահմանած շեմը դուք գերազանց եք։ Օ։ Այսինքն մենք Full House-ից հետո արել ենք էլի պրոյեկտ, որը նայեք ոնց է։ Ես չեմ կարող ասել, չի կայացել, իհարկե, բայց ամեն դեպքում Full House չեն եղել։ Դե բնականաբար չէլ կարա լինի։ Բայց ձեր մեջ պայքար չկա, որ դուք ձեր արդեն միանշանը բաբետ պլանք են, գոպիտ ասած պետք է պահես, որակը պահես, այսինքն մենք Full House-ն գրել 5 տարի արել ենք, մենք ձևը գիտենք գոպիտ ասած ոնց պետք է անել, որ էլի հավաքես այդ լսարանը։ Da, մենակ մեր շնորհքը չէ, էլի այնտեղ պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը մենչը մեր դերասանների ֆակտորը, դերասանների մոնտաժի, նույնիսկ նկարման խմբի սցենարի եւ այլ ամեն այսպես բոլորը իրար հետ ինքը այսպես լուրջ ուժ դարա, որը որ աշխատեց պրոյեկտը աշխատեց։ Հիմա կարող ես ամբողջ կյանքս պրոյեկտ անել Full House-ի պես չկարողանալ, չաշխատի։ Նորմալ է դա։ Քո կյանքում մի հատ բան ես արել, որը որ բարձր այսպես պիկի վրա ելել է ու դրանից հետո ինչ անես, իր հավասար չի կարա լինի, կամ մի քիչ ցածր կլինի, կամ իր հավասար դες կփորձի ինչ-որ ձև։ Բայց այն որ Full House-ը միջև հիմա փոքր երեխաները նույնիսկ երբ որ մենք վերջացրել ենք Full House-ը, ինքը դեռ ծնված չի էլ է, բայց հիմա ինձ փողոցում տնում ճանաչում են, Ռուբեն ասում է, «Արա դու որտե՞ղ գիտես ասում, դու ծնված ես եղել, որ մենք վերջացրել ենք»։ Բայց այն մարդիկ միջև հիմա նայում են։ Նույնիսկ բողոք կա, ասում են արդեն ոնց որ Հա, մեկ-մեկ լինում է, մեկ-մեկ լինում է, որ միտեղ եմ մտնում, մարդիկ մոտենում են հերիք, ապտին։ Նոր է էլի խոնել։ Սպանում են, արի, եղեքը սպանում են։ Սա որ։ Ոնը հնարավոր է, որ շարունակվի Full House-ը։ Չի կարծում եմ չէ։ Կարծում եք չէ։ Լավ։ Այս տարի 10 տարին է Full House-ը։ Օ, արդեն 10 տարի առաջ սկսել ենք նկարահանել։ Գարիկ, եթե չեմ սխալվում, Full House-ից դու շատ հայտնի դարձար։ Հա, դե այնտեղ բոլորը։ Ճիշտ է, չնայած դա։ Բայց միչև էլ մենք Երևան պրոյեկտն էինք անում, Երևանն էլ էր շատ հայտնի պրոյեկտ այդ ժամանակահատվածում, ու միչև հիմա էլի մարդիկ հիշում են Երևանը, այնտեղ էլ եղան կերպարներ խաղացել եմ։ Այնտեղ էլ տենց սիրված կերպարներ։ Արդեն հա, սիրված կերպար էիր, բայց դե Full House-ն ու։ Դե հա, դե։ Մի քիչ ինքը ուրիշ ձևի դարձավ, էլ այնտեղ մի քիչ գրոտեսկը շատ էր Երևանում։ Full House-ը դες մի քիչ ավելի իրականության հետ, որ բանի տարբերություն կար, էլի ֆորմատների տարբերություն կար։ Մենք ռիսկի գնացինք, արեցինք, ստացվեց էլի։ Քես միշտ կոմեդիայում եմ պատկերացնում, հա, քես արդեն այդտեղ եմ տեսնում, բայց հետաքրքիր է, դու քես օրինակ պատկերացնում ես դրամատիկ կերպարում։ Անկեղծ ասած, ինչ որ տենց առաջար չեմ ունեցել, որ ասեն օրինակ դրամատիկ կերպար խաղաս, կարող է եւ լավ ստացվի, չեմ կարող ասեմ, չեմ պատկերացրել, բայց կարող է եւ խաղամ լինի ստացվի, օրինակ նույնը Ջիմ Քերին էլ, բոլոր իրան տեսնում գիտեմ, որ ես ամի բան անելուցից ասեմ, բայց ինքն ունի ֆիլմ, որտեղ դրամատիկ կերպար ախաղում ու շատ լուրջ կերպար ախաղում հոգեբանական, տենց բայց էլի մեկան նայում են իրան, գիտեն, հեսա խնդրեցնելու ամիտը։ Ճիշտ է։
Բայց եթե չեմ սխալվում, Full House-ում Մարջան Ավետիսյանն էր, չէ՞, բոլորի համար բացահայտող։ Ինքը միշտ է դրամատիկ կերպարներ ելել, այստեղ ինքը լրիվ փոխվել է։ Դեմը Մարջիկը, բան, ինքը դրամատիկ կերպարներ է խաղացը միշտ, բան, Full House-ում ինքը շատ շատ լավն է ինքը։ Ես անկեղծ ասեմ, չգիտեմ բացահայտում կանեմ թե չէ, բայց Մարջիկին մենք ընտրել ենք, որ ինքը մի սեզոն պետք է խաղար, բայց ինքը այդ մի սեզոնի ընթացքում այնքան Մարջիկը տաղանդավոր աղջիկ է։ Չէ, ինքը սիրում է։ Շատ տաղանդավոր է ինքը, չեք պատկերացնի ինչ տիպ։ Ինքը շատ լավ է, որ խաղաց ու մենք շարունակեցինք, նույնիսկ գլխավոր կերպարներ դարձավ, դե կերպար դարձավ ինքը, այլ ասենք ասեմ։ Մենակ սեզոն ենք ունեցել, որ ինքն այլ է գլխավորը։ Հա, հատկապես վերջին սեզոնում։ Չեմ հիշի։ Ես չեմ հիշում, բայց դե ամեն դեպքում։ Լավ, արի հասկանալ։ Համենք էլ մի բան եմ ասեմ, որ Full House-ի բոլոր պրոմոտորները 9 սեզոնի YouTube-ում 1 միլիարդ է անցել։ 1 միլիարդ դիտում է անցել։ Այսինքն այդ սերիաները, որ գումարում ես հիմա, այտենց։ Իսկ YouTube-ից դուք ֆինանս ունեք։ Ոչ։ Բայց այս հարցը շատ չեն տալիս։ Հա, դա ամենաթիմի սեփականից։ Այո։ Արի հասկանանք, միջև թիմի մտնելն ի՞նչ է իրա։ Ինչով էի զբաղվում։ Մինչև TV մտնելը։ Ահա։ Դե ես սովորել եմ հեռուստահաղորդումների ռեժիսոր եմ, ռեժիսոր եմ սովորել, իջ միացնում պետական քոլեջ կար, ես իջ միացնեցի։ Ահա։ Պետական քոլեջ կա այնտեղ, ռեժիսոր է եւ փաստագրական ֆիլմերի ռեժիսորա բաժին կա, այնտեղ եմ ընդունվել սովորել։ Հետո գնաց ծառայեց, եկա շարունակեցի, մի երկու տարի տես մի քանի տարի տես ուրիշ աշխատանքներով էի զբաղվում, մինչև ինձ առաջարկեցին, որ գամ Ընկերս առաջարկը ո՞նց է։ Ընկերս հարթում էր նկարում Armenia TV-ում, իրան մարդ էր պետք, ով որտես մի 15 օր պետք է օգներ, որովհետև այդ հարթում փակվում էր։ Այդտեղ ստացվեց չփակվեց այդ հարթում, ես 15 տարի այնտեղ եմ, էլի։ Ավելի ես իմ։ Ճակատագիրը տարա։ Գարիկ, ինչ ես սիրում ուտել։ Այ հասկացա, որ չես նախաճաշ։ Ես խաչապուրի չեմ սիրում ուտել։ Ո՞վ ես էլ, ինչի։ Չգիտեմ, ինչ որ այդ հալասպանի դե ձեթը, բան այդ խմորը շերտը, որ դից շուտ դուրս չի գալի, չգիտեմ, խաչապուրի խնդրում ունեմ։ Այն շատ խնդրում ունեմ։ Հա դու ուտելուց հետո պիտի լողանաս։ Ես էլ։ Մնացած ամեն ինչ, օրինակ սուշի եմ ցարցիրում։ Միսը։ Դե, հա այս ուտող խմոր տեղը։ Այս մարանս ինձ որ ինձ ձեռքով եմ պատրաստում, այդպես էլ լինում է շատ։ Իսկ հաճախ ես դրսում սովորում։ Միշտ։ Հա տանը քիչ ենք սնում, որովհետև առավոտյան տանից դուրս ես գալի, գիշերվա հազարին գալիս ես տուն, գիշերվա ուտելն էլ դիտես արդեն խնդրեմա։ Ամեն դեպքում մոռանալով որովայնի մասին։ Չորային հեղինակություն են դարձել։ Եթե մի օր որոշես նորից, հա, դուրսում սնվել, այսինքն մի օր որոշել ես որ նա, եթե սնվել ունես, մի օր այցելի մեր գործընկերոջ մոտ The Garden, այնտեղ ֆանտաստիկ ուտելիքներ կան, հենց Մաշտոցի պողոտայում է գտնվում կենտրոնում, վստահ եմ կհավանես այնտեղ դեպքերը։ Ոնց լինի, չլինի, եղած կլինեմ հաստատ։ Հա, ես ասում եմ եղած կլինեմ։ Ես սիրում։ Շնորհակալություն շատ։ Քանի որ խոսեցինք գործընկերների մասին, եւս մեկ գործընկերոջ անդրադառնանք այս պահին, խոսքս Աստղիկ բժշկական կենտրոնում գործող մանկապարտ գինեկոլոգ կանանց կոնսուլտացիայի բաժանմունքի ղեկավար Աննա Տողրամաճյանի մասին է։ Վերջինս նաեւ էսթետիկ գինեկոլոգիական ծառայությունների ղեկավարն է, եւ եթե նման մասնագետ եք փնտրում, վստահաբար կարող եք դիմել Աստղիկ բժշկական կենտրոն, խորհրդատվություն վերցնել Աննա Տողրամաճյանի մոտ եւ լինեք առողջ, գեղեցիկ եւ երջանիկ։ Բժշկությունը բոլոր արվեստներից ազնվագույնն է։ Անգամ մեկ կնոջ երջանկությունն ասպարվ ոգեշնչման աղբյուր է։ Մանկապարտ գինեկոլոգ, կանանց էսթետիկ գինեկոլոգիայի բժշկուհի Աննա Տողրամաճյան։
Լավ, Գարիկ, հայկական արտադրության ինչպես ես առհասարակ? Շատ լավ, շատ լավ, հայկական արտադրության ամեն ինչից էլ օգտվում եմ, թե որակով էի հարկել է. Հայկական արտադրության Քուիստի բրենդի կողմից, ես քեզ նվեր քարտ եմ տալիս, ուղարկել է Քրիստինա Գրիգորյանը, դիզայներ, ոճաբանը, և հույս ունենք, որ կայցել ես, ենտեղ քո զգեստապահարանը կհամալեր ես ևս մեկ գեղեցիկ հագուստով. Մեծ սիրով. Եվ կարծիքդ կասես. Եղավ, անպայման. Շնորհակալություն. Գեղեցկությունը գույների ճիշտ համադրություն է և ոճի ճիշտ ընտրություն է. Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույներ։ Իմ առաջի քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, և ես հասկացա, որ կարող ենք նաև իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց և երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ և ատելեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է, մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ, ինձ համար դա մեծ չափանիշ է։ Գարիկ, հիմա եկել է հաղորդման այն ֆորմատը, որտեղ կոմենտների պետք է պատասխանես։ Ես քիչ առաջ իմացա, որ չգիտի ինչ հաղորդման է եկել Գարիկը, ինչ մեղքը ստացնեմ։ Մեր ֆորմատը այդպես է, ես առանձնացնում եմ վատ կոմենտներ, չնայած որ քեզ անթիվ անհամար լավ կոմենտներ են գրում, բայց ես այն հետաքրքիր կոմենտներն եմ առանձնացրել, որ գրացել են։ Դե, եթե անկեղծ գրում են, բայց դե բոլորին են գրում են, մեր հաղորդման տակել են գրում, բայց դե այդ ես բան։ Ամեն դեպքում լուրջ չենք վերաբերվում կոմենտներին, հումորով ենք պատասխանում կարևորը, բայց մինչև կոմենտներին պատասխանելը խմում ենք մեր հովանավորի կողմից տրամադրված ջուրը և անցնում ենք առաջ։ Եկավ մեր ջուրը։ Դու փորձի։ Գալիս եմ մտնես տարիք, որ այն ժամանակ ես հասկանում, որ մեծացել ես, երբ քեզ ասում են կոլակ խմես, թե ֆանտա, ասում ես ջերմուկ։ Այո։ Բայց սա, քանի որ դու մեր հաղորդումները չես տեսել, հիմա բացահայտում եմ անում, սա շշալցված ջուր չէ։ Բայց որտեղից առանձին գազ։ Առանձին գազ չի, բայց ծորակից անմիջապես եկող գազավորված ջուր է։ Հա, իրոք, սա աշխարհահռչակ գերմանական գրոհ է, ապրանքանիշն է, որը ունի ծորակ արտադրած։ Մի անգամ բնականը շատ եմ խմել, բայց այս քարերի մեջից որ գալիս է հանքային ջուրը։ Բայց ասա, որ համերը տարբեր են։ Հա, տարբեր են, ինչի՞ շատ փոփոխություն ունի։ Մի խոսքով, ովքեր ցանկանում են տանը մշտապես ունենալ գազավորված ջուր, կարող են այցելել Դավիթ անհաղթինը և ընտեղից ձեռք բերել այս ծորակը, գրոհ է բերում։
Առաջին կոմենտը. Մեկ տարի առաջ են գրել սա։ Ինքը դրսում իրեն նենց լուրջ ապահում, նենց աստղային է։ Լուրջ։ Եսի կարող եմ իբան նկատել այն, որ ասում եմ ուրեմն դից։ Ասում են Գարիկին շատ եմ սիրում, ինքը շատ լավ մարդ է, համեստ, ի զարմանս ինձ։ Այս ասպարեզում ցավոք եսպես զուսպ մարդիկ քիչ են։ Դե նկատել է երևի մարդը, ասում է ինչ իմանա։ Կարա լինի։ Չէ, դե մարդիկ։ Ես ասեցի այդ հարցին պատասխանեցի, որ գործը առանձնացնում եմ։ Գարիկ, քեզ նմանեցնում են Լեոնիդ Ենգիբարյանին։ Այն ժամանակ, որ մի քիչ նիհար էի, ավելի նիհար էի, մի քիչ նմանություն կար, ինձ շատ էին ասում։ Անկեղծ շատ էին ասում։ Հա, կարող եմ ինչ գիտեմ։ Full House-ում գուցե գլխավոր դերում չէր, բայց ամենածիծաղելի կերպարներ, ինչի համար շատ շնորհակալություն։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Դες հիմա ինչ են ասում։ Գարիկ ջան, դու լավն ես։ Գրիգոր Դանիելյանը շատ է իրեն երևակայում։ Դու այդպեսին չդառնաս։ Կաշխատեմ։ Ավետ ասա, որ Գրիգորը այդպես ինչի։ Դե իհարկե այդպես ինչի Գրիգորը, դե մի չգիտեմ։ Հիմա հարցում են, ինչի տնորեն է Գարիկը։ Տնորեն։ Ես չգիտեմ։ Մենք էլ բիզնես ունենք, կարող է այդտեղ այդտեղից են, ասա տնորենը։ Երևի, երևի։ Երևի։ Ասում են Գարիկ, ինչքան համեստ ես, չէի պատկերացնի։ Պսին ասած սա։ Ամաչ։ Ամաչ։ Հիմա ասում են, այս Գարիկը որտեղ խաղում է, վարկ ունի։ Ա նա կերպարս, կերպարներս, որը որ բան։ Դա ինչի՞ որ չունեմ, ունեմ։ Բայց կերպարներս որտեղ որ խաղում են, բնավորությամբ ինքը այտենց վարկ վերցնող է, էլի անդադար։ Ապարիկի սիրալ, էլի այտենց կերպարներ ալինում, երևի դերից է, չգիտեմ, զուգադիպել է ուղղակի։ Իսկ կարող զուտ մարդիկ ասում են նրա համար, սա զուտ չէ, սա ես կոմենտն եք արտացրել եմ, դրա համար եմ ասում, որ միանման է այդ կերպարները։ Նայ, օրինակ ռուսական ֆիլմ կա, չեն խոս ցանցար Նիկոլինը որքե։ Այո։ Պատկե, քան էլ իրանք ֆիլմ ունեն, որ խաղում են նույն կերպարները։ Բոլորը սիրված կերպարներ։ Հիմա խոսքը ինչի՞ չի կարա լինի Հայաստանում կերպար, որը որ տարբեր սիտկոմներում խաղում է ուրիշ դեմքով, բեղով կամ չգիտեմ ուրիշ շորով կամ ուրիշ կերպար է, բայց բնավորությունը նույնն է։ Իսկ դες բան եմ մտածա, չգիտեմ։ Հասկանալի է։ Հիմա մեր ռուսախոս բարեկամներն են գրում։ Ահա։ Գարիկ ջան, բայց ես նորմալ կարծում։ Գարիկ ջան, քո շատ լավ է ստացվում, ռուսերենի մոմենտով շատ ենք ծիծաղում, դու ուժեղ ես, ճուտիկ ջան, խնդրում ենք շարունակեք, ձեր կազմը լավն է շատ։ Փորձում ենք, շնորհակալություն, ճուտիկի համար։ Ճուտիկի, գժուկ։ Հիմա, ամենաշատ տրվող հարցերից մեկը, ինչ մեքենա ես վարում։ Ես էս հին, ես թազա մեքենա չէ՞, էլի, նոր մեքենա չէ՞, բայց Մերսեդեսը։ Քեզ շատ եմ ուղղակի հարցրում, զուտ դրա համար էլի ես հարց է տալիս։ Մեքենան իմ հետ չէ, ուղղակի փոխադրեմ միջոց էլ։ Հիմա մի աղջիկ գրել է, «Վայ, սիրո կարիքի էջն ու մի քանի տեղ գրել է»։ Ես կմեռնեմ, շատ եմ իրան սիրում։ Այդ Instagram-ից էջն է գտա, երևի։ Համ Instagram, համ TikTok, համ Facebook։ Օ՜։ Հա, կամ ես այդ հարթակներում կամ։ Ատամ հատիկից սնայպերի զենք ես քաշել։ Ինչի՞ մեկին գրակել եմ։ Շամ, ես գիտեմ, մաթեմատիկին քաշել եմ, թե չէ, ինչ-որ բան։ Ինչ ես հիշում, բայց։ Ո՞նց հիշեմ, այսքան երեխա եմ եղել։ Չեն ասել։ Դե չէ։ Չգիտեմ, չեմ հիշում։ Կարո՞ղ չեն էլ արել։ Ես էլ չգիտեմ, անկեղծ ասած իմ։ Հա։ Ինչ։ Սեքսիստական վիդեո էր, իբր ես տղա եմ, ինձ պիտի աղբեր տղա սպասարկի, ոչ թե աղջիկ։ Սա սալոնի։ Հա, մի հատ այնպես սալոն ունենք, որտեղ մենք բաներ նկարել, բայց այդ իմաստը դրա մասին չէր, էլի։ Իմաստը որ տղա վարսավիրել ունենք, այդ էր իմաստը։ Թե չէ ուրիշ բան չկա այդպես։ Հասկանալի է։ Վարսավիրանոց ես բացել, աղբեր ջան։ Հա։
Որտեղ ես բացել։ Հեչմիածնում։ Հեչմիածնում։ Բայց կոսմետիկայի սրահ էլ ունես։ Այո։ Հագուստի էլ։ Այո։ Հարուստ է։ Դե չէ։ Չէ։ Պատկերացրու այդքան հարկ ես տալ, այդքան աշխատավարձ, այդքան կոմունալ, արենդա, բակը ոչ մի չի մնում։ Լավ, հարուստ։ Կատակի անում։ Սա։ Գարիկ ջան, չէ Գարիկ ջան, էլ չէ Գար ջան, ինձ ախպերական subscriber tour թողсах զարմանան։ Okay. Ես ավ վերջացնենք։ Կողն քառավսը մոտեցնեն։ Ինձ մեր երեք քնքին մեկն գրածք։ Խնդրում եմ մի հատ նկարած կլայքես, որ երևի որ ընկերուներին ասի, որ բաց, լայքով արեք նկարած լայքում։ Բա որ քեզ առաջարկում են նույնիսկ դու իրենց էջին հետևես, իրանք քո վերջին 5 նկարը կլայքի։ Հա, հա, հա։ Լինում է դա։ Մեծ տղա ես, կրուտի տես լինում։ Ինչ բաղ։ Չգիտեմ։ Ինչ ստորիա, չգիտեմ։ TikTok-ից ինչ որ։ Ա չեմ կարող, ասեմ չեմ հիշում ինչ է։ Է, հա, երևի։ Կարա լինի։ Ինչ դեպիլ վիդեո ասես գցում ես։ Լավ եմ անում։ Մինայի։ Երևում է Պուտինի հետ լավ քիփ ես, որ դուխ ես արել, սենց կայֆեր բռնես, մոլոդեց։ Ամեն ուրբ հատ իր հետ կլուբում ենք։ Անդադար, ամեն ուրբ հատ։ Ախպերս դեռ շատ լավ դերասանություն արիր։ Okay, այն աշխատանք է։ Ահա, և վերջին կոմենտը, որ առանձնացրել եմ, այս տղումի հայացքը 7 հատ նախադասություն ասում, երեխեքի սիրած դերասանն է։ Շնորհակալ։ Այսքանը Գարիկ։ Քեզ շատ վատ կոմենտներ չեն գրում, դրա համար շատ վատ կոմենտներ այսօր չեմ առանձնացրել։ Ուրիշ ինչ կարելի տակի, վիդեոների տակից քաշել։ Հա մեկը դու բարի ժպիտով։ Չէ, ուրեմն դա ես ասա։ Ամեն դեպքում շնորհակալություն Գարիկ, որ ժամանակ գտար այսօր եկար այստեղ։ Եվս մեկ անգամ ուզում եմ քեզ հաջողություն մաղթել։ Շնորհակալ եմ շատ։ Ձեր նախագծերում, կյանքում, մի խոսքով քեզ շատ սիրում ենք։ Մերսի։ Ես էլ ուզում եմ հիշեցնել, որ մեր գլխավոր գործընկերն է Կրոհե մասնագիտացված սրահը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Կրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։